Երազանք պահի արևս, հիլ տեսնենք ինչ ա լինում։ Դե երգեք մի հատ Սոֆի համար։ Happy birthday to you. Happy birthday to you. Happy birthday dear Սոֆա. Happy birthday to you. Սպասիբ։ Նա ինձ Սոֆ։ Ստուման ինքը միջև վերջ պիտի վարվի։ Հիմա քանի ա դրա համար։ Ա՜ու։ Նորից վարվի։ Իշիչ կլոունը։ Մի քաշի։ Մի քաշի։ Թողել է։ Իշիչ կլոունը զարասի։ Սպասի մի հատ էլ միացնեմ ես ասենց։ Ու պչի արա, գլավսով։ Դավայ պչի։ Ահա, ապրես։ Շնորհավոր արևս ծնունդդ։ Չկա։ Սեց։ Մի հատ կնայեք ինձ։ Սեց, շտապ կար։ Յուր կնայես մի հատ ինձ։ Յուր նորմալ է լի տղես։ Ահա։